Շնորհակալություն, բարև ձեզ, սիրելի լրագրողներ, այսօր հրավիրված ասուլիսին ձեզ արդեն ունենք հայտնելու նորություն, կարևոր, ձևավորվել է նոր Հայաստան հանրային փրկության ճակատը, ճակատը ունի խորհուրդ, քաղաքական խորհուրդ և միասնական շտաբ, շտաբի համակարգող։ Կազմն է խորհրդի Ռաֆիո Վանիսյան, Ժիրար Սեֆիլյան, Հմայա Քովանիսյան, Անդրեաս Ղուկասյան, Պետրոս Մակեյան, Գարեգին Չուքասզյան և ես Արմեն Մարտիրոսյան։ Սիրելի լրագրողներ, իմ կողմից ավելացնեմ, որ մենք իսկապես կարևոր խնդիր ունենք լուծելու, որովհետև խնդիրը միայն սահմանադրական փոփոխությունների հանրաքվեն չէ։ Եթե իշխանությունը նույնիսկ այս պահին դադարեցնի նմանատիպ փոփոխությունների ընդունման գործընթացը, միևնույն է, Հայաստանում առկային խորը քաղաքական, տնտեսական, սոցիալական խնդիրներ, որոնք ունեն երկրի համար անվտանգության վրա ազդող մեծ նշանակություն, և մենք պետք է այդ խնդիրները անպայման լուծենք։ Ունենք պետականության կորստի խնդիր, ունենք ահագնացող արտագաղթ, որը պետք է անպայման կասեցվի, ունենք համատարած կոռուպցիա, որը պետք է միանշանակ վերացվի։ Կոռուպցիան մեր մոտ կներեք ոչ միայն համատարած է, այլև համակարգային։ Հայաստանը վերջի ժամանակահատվածում ոչ լեգիտիմ իշխանությունների ունենալու նաև պատճառով կորցել է իր ինքնիշխան որոշումներ ընդունելու կարողությունը և անհրաժեշտ է նաև վերականգնել այդ կարողությունը։